Բարի երեկո, ուղիղ եթերում Երևակ հաղորդաշարն է։ Երևակի տաղավարում այսօր զրուցելու ենք հեռուստատեսության թվայնացման գործընթացի մասին։ 2009 թվականից Հայաստանում սկսվեց հեռուստատեսության թվայնացման այս գործընթացը եւ այսօր արդեն շատերս են կարողանում օգտվել թվային հեռուստատեսությունից։ Այնուամենայնիվ կան հարցեր, որոնք դեռևս պարզ չեն եւ որոնք դեռևս քննարկման առարկա են եւ այս առիթով այսօր Երևակի տաղավարում հյուրընկալել ենք Մեսրոպ Հարությունյանին, մեդիա փորձագետ, Նունե Սարգսյանին, մեդիա նախաձեռնությունների կենտրոնի գործադիր տնօրեն, նախկին Ինտերնյուսի տնօրեն, որը բավականին մեծ դեր է ունեցել լրագրության զարգացման գործում մեր հանրապետությունում, եւ Աշոտ Մելիքյանի հետ Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ, բարի երեկո։ Շատ ուրախ եմ, որ եւս մեկ անգամ մեր տաղավարում եք եւ եւս մեկ անգամ խոսելու ենք հեռուստատեսության թվայնացման այս պրոցեսի մասին, որովհետեւ իսկապես շատ կարեւոր է եւ կարծես թե 2009 թվականին, երբ սկսվեց գործընթացը, շատ մարզային, նույնիսկ հանրապետական հեռուստաընկերություններ մի փոքր ցավոտ ընդունեցին եւ իսկապես վտանգ էր, հատկապես օրինակ Անկյուն Մարիած 3 հեռուստաընկերության նման հեռուստաընկերության համար փակման վտանգ կար, կրճատման խնդիրներ կային, դեռևս չէինք պատկերացնում ինչ է լինելու ապագայում։ Հիմա կուզենայի մի փոքր էքսկուրս կատարենք, թե ինչ տեղի ունեցավ եւ հիմա ինչ փուլում ենք մենք։ Շնորհակալություն, դուք շատ տեղին օգտագործեցիք ցավոտ բառը, որովհետև այստեղ նստած են մարդիկ, որոնք որ այդ ցավը փորձում էին մինիմումի հասցնել, բայց իսկապես շատ բարդ պրոցես ստացվեց Հայաստանի համար, եւ այն ցավոտ հարցերը, որոնք որ բացացվում էին դեռ 2009-2010 թվականին, դրանցից շատերը շատ հրատապ են նույնիսկ այսօր, երբ այդ գործընթացը պաշտոնապես գալիս է, արդեն մոտենում է իր ավարտին։ Մասնավորապես մենք միշտ ասում ենք, որ այս գործընթացը 3 բաղկացուցիչ մասերից է կախված, դա տեխնիկական, օրենսդրական եւ սոցիալական հարցերն են, եւ եթե տեխնիկական առումով գործերը դեռ, աշխատանքները դեռ անցած տարվա կեսերին ավարտվեցին, ապա մենք մինչեւ հիմա բարձրաձայնում ենք, որ գործընթացի օրենսդրական բաղադրիչը շատ, այսպես, չլուծված եւ լուրջ խնդիրներ պարունակող հարց է, եւ բացի դա մենք գիտենք, որ կառավարությունը դեռ շարունակում է բաժանել մարզերում անապահով ընտանիքների համար նախատեսված ապակոդավորող սարքերը, այդ գործընթացը դեռ չի ավարտվել, եւ ավարտվելուն պես կամաց-կամաց սկսելու են արդեն անջատել անալոգային հեռարձակումը, իսկ մենք գիտենք, որ մարզերում գործում են հեռուստաընկերություններ, որոնք որ առայժմ միայն անալոգայինի հեռարձակման հնարավորությունը ունեն, չնայած օրենսդրորեն իրենց կյանքը երկարացվել է, այն որ խոսում են, որ պետք է փակվի, դա օրենսդրորեն արդեն կարծես թե լուծված է եւ չեն փակվելու, բայց մյուս կողմից էլ այն պայմանները, որոնք իրանք գործում են, մասնավորապես ձեր հեռուստաընկերության մասին, առհասարակ Լոռու մարզի մի շարք հեռուստաընկերությունների մասին է խոսքը, նրանք հավասար պայմաններում չեն գործում այլ մարզային հեռուստաընկերության հետ, այսպես կոչված, որը որ նախատեսված էր նույնպես օրենքով, մի խոսքով այդ հարցերը դեռ լուծված չեն, եւ դա համար եմ ես ասում, որ ցավոտ խոսքը այստեղ շատ տեղին էր, եւ կարծում եմ այդ ցավերի մասին մենք խոսենք շատ շուտով։ Օրինակ բացերի, այո, եւ այլ խնդիրների մասին կխոսենք, նաեւ ձեր կարծիքը կուզենայի լսել, դուք տարիներ շարունակ մեդիա ոլորտում եք եւ գործընթացին ուղակի մասնակից ամենց եք։ Երևի ցավոտ պրոբլեմը իրականում ցավոտ է երկողմանի, մի կողմից հեռուստաընկերությունների համար, որոնց անուններ մենք բոլոր չենք կարող այստեղ նշել, բայց խոսքը գնում է մարզային հեռուստաընկերությունների մի մասին հետ կապված, եւ ինչպես գիտեք, նաեւ Երևանի որոշ հեռուստաընկերությունները դադարեցին գործել դեռ 2010 թվականին, երբ նոր տեսակի, այսինքն թվային լիցենզաները տրվեցին, թույլտվությունները, եթե դուրս գալու թվային համակարգում տրվեցին հեռուստաընկերություններին, եւ մյուս կողմից դա իհարկե ցավոտ է նաեւ հեռուստադիտողի համար, որը ոչ միշտ է հասկանում, թե ինչ է կատարվում, ոչ միշտ է հասկանում, թե որ հեռուստաընկերությունը շարունակելու է գործել, թե որտեղից ինքը պետք է լուրեր շարունակի ստանալ, թե ինչ ձևով ինքը պետք է հեռուստատեսությունը օգտագործի, թե տանը դրված այս սարքը ինչ փոփոխություններ պետք է բերի,
կարող են ստանալ, ինչ ազդանշան կարող են ստանալ, որը ոչ, եւ այստեղ երևի թե բավականին մեծ պրոբլեմ էր այդ տեղեկատվությունը ճիշտ ձևով փաթեթավորելու, կազմելու եւ տարածելու հարցում, որը էլի ես կարծում, որ առաջին հերթին իհարկե պետք է լիներ պետական տարբեր պատասխանատու մարմինների կողմից արված, եւ այդ դեպքում մենք կարողանայինք որպես հասարակական սեկտոր նաեւ մեծ դեր կատարենք եւ օգնենք այդ պրոցեսին, բայց տպավորությունը որ դա ոչ ոքին չի հետաքրքրում, եթե թվում է, որ ինքնստինքյա այդ ինֆորմացիան կարող է տարածվել եւ մարդիկ ինչ որ տեղից երևի կփորձեն հասկանալ, իհարկե այդ ամեն ինչը ի վերջո կգա, բայց ինչու համար այդ ցավով ճանապարհը գնալ, եթե կարելի է ի վերջո տեղեկատվությունը տալ եւ մարդկանց ուղղակի սովորեցնել այս նոր համակարգում, նոր համակարգում ապրել։ Եվ միայն հասարակական քննարկումների արդյունքում նոր պետական մարմինները սկսեցին խոսել այս թեմայի շուրջ։ Այո, հասարակական քննարկումների, բայց այդ հասարակական քննարկումները ես պետք է ասեմ, որ իհարկե բավական նեղ մասնագիտական շրջանակներում էին, իհարկե մենք գիտենք, թե ինչպես են դա ընթացել եւ ինչ պատմություն են ունեցել այս գործընթացը, բայց լավ կլիներ, որպեսզի որոշ պրոցեսների հետ կապված նաեւ ավելի լայն հանդիպում են եւ մասնակից լինել, եւ տեղյակ լինել, մասնակից եւ նա կարող է մասնակից լինել, եւ պետությունը պետք է մասնակից սարքեր պաշտպանել իրենց։ Այո, եւ կարող էին ինչ-որ չափով նաեւ ազդել այս գործընթացի վրա, որովհետեւ թեկուզ ասենք խոսել, ցույց տալ, ինչ-որ չափով դրսևորել հետաքրքրվածությունը տեղական հեռուստաընկերությունների հետ կապված, այն հեռուստաընկերությունների, որոնց հետ պրոբլեմ կա թվային համակարգում եւ նրանք չեն ստացել այդ այդ լիցենզիաները, մարդիկ իրենց ցանկությունը շարունակել այդ հեռուստաընկերություններին տեսնել եթերում, երբ պետք է հնարավորություն ունենան հայտնել, այդ հնարավորությունը ինձ թվում է չի տրվել։ Եվ հիմա արդեն բավականին ուշ է։ Եթե ուշ չի, ասում եմ ուշ չի, որովհետև պրոցեսները, ինչպես մենք տեսնում ենք, այս եթե 2009-10 թվականը համարենք այս ամբողջ պրոցեսի սկիզբ, ամբողջ գործընթացի սկիզբ, մենք տեսնում ենք, որ այս տարիների ընթացքում բավականին փոփոխություններ է կրել այդ սկզբից կազմված սցենարը, այսպես ասեմ։ Եվ դեռ ուշ չի, դեռ կարելի է ազդել, դեռ կարելի է պահանջել, դեռ կարելի է պահանջել եւ տարբեր պետական մարմիններից, եւ ես պետք է ասեմ, մասնավորապես իհարկե հերթադրեցին Եվրազիայի համնաժողովից, որպեսզի պահանջեն, իհարկե մարդիկ պետք է հասկանան, թե ով է պատասխանատու այս ամբողջ գործընթացի մասին։ Ես իհարկե գիտակցում եմ, որ շատ հաճախ մենք խոսում ենք ինչ-որ մի լեզվով այս բոլոր պրոբլեմների մասին, որոնք մարդկանց համար միշտ պարզ չի։ Այդ իմաստով դուք, մենք, նրանք, ովքեր էկրանի այս կողմից են ժամանակ առ ժամանակ ելույթ ունենում այս թեմայի շուրջ, պետք է երևի փորձենք պարզեցնել մեր ասելիքը, մասնավորապես խոսենք նրա մասին, թե բոլոր մարմինները, որոնք պատասխանատու են, որոնք կարգավորում են, ասենք ինչի համար են իրենք պատասխանատու, ինչ դեր կարող են կատարել, մարդուն բացատրել, թե ինքը ինչ կարող է անել իրականում, ի վերջո բացատրել, թե ինչ է թվային հեռուստատեսությունը եւ ինչու է դա լավ կամ ինչու է դա վատ, կամ ինչ է դա տալիս սովորական մարդուն, ինչ հնարավորություններ։ Այդ բոլոր մեսեջները, այդ բոլոր ուղերձները մենք պետք է ուղղակի իսկապես շատ պարզեցնենք, ոչ թե որովհետեւ մարդիկ չեն հասկանում բարդ բաներ, այլ որովհետև ինքը թեման բավականին բարդ է, եւ մենք ինքներս շատ հաճախ դրա ավելի պարզեցված լուծումները փորձում ենք գտնել, պարզեցված տեքստերի բովանդակության կարիքն ենք ունենում։ Մարզային հեռուստաընկերությունների մասով երևի թե նախ պետք է մտածենք, թե ինչ էին տալիս տեղական հեռուստաընկերությունները մեզ, եւ եթե չլինեն, ինչ են կորցնելու հեռուստադիտողը։ Տեղական լավ հեռուստակայանների բացակայությունը տեղական հեռուստադիտողին զրկելու է տեղում կատարող իրադարձությունների մասին տեղեկատվությունից հիմնականում։ Մանավանդ մենք գիտենք, որ իսկապես կային մարզային, քաղաքային սփռման ու փոքր տարածքով սփռման հեռուստաալիքներ, որոնք բավականին ուշադրություն էին դարձնում տեղական խնդիրներին, տեղական պրոբլեմներին եւ այլն։ Բայց խնդիր մարզային այն միակ հեռուստաընկերությունը դա չի կարող, դա կլինի մեկը եւ չի լինի այլ ընտրանք, սա է խնդիրը։ Այսինքն եթե լինի ընդամենը մեկ մարզային հեռուստաընկերություն, ապա նա կդառնա
գլոբալ լեզվով ասած մոնոպոլիստ, մենատեր, մենաշնոր եւ վստահ լինել, որ այդ հեռուստաեթերում կարող է լինել տեղեկատվական բազմազանություն, բազմակարգություն եւ այլն, մի քիչ ավելի, մի քիչ դժվար է։ Իսկ եթե որ լինում են մի քանիսը, մրցակցություն է լինում։ Իսկ դա պիտի ապահովի օրենքով, օրենքի փոփոխությունով, կարծում եմ մենք օրենքի մասին դեռ կհասցնենք զրուցել։ Այնուամենայնիվ կուզենայի նաև ձեր կարծիքը, թե ինչպես է գնահատում այս պրոցեսը, ինչպես տեղի ունեցավ։ Պարոնիկյան արդեն ասաց, այդ երեք բաղադրիչներից մեկը լուծված է ամբողջությամբ, դա տեխնիկականն է։ Նախկինում մենք հակառակն էինք ասում, ասում էինք տեխնիկականը շատ դանդաղ է գնում, բայց հիմա տեխնիկական խնդիրները լրիվ լուծված են։ Ցանկացած պահի ամբողջ հանրապետությունը հնարավոր է անջատել անալոգային հեռարձակումը եւ գնմնա միայն թվային հեռարձակում։ Սոցիալականը համարյա լուծվում է, պետությունը պարտավորություն ունի անապահով խավերին, իրենք նախատեսել են 103,000 ընտանիքի, չէ՞, եթե չեմ սխալվում։ 108,000 108,000 ընտանիքի ապահովել, համարյա այդ գործընթացը ընթացքի մեջ է եւ հավանաբար շուտով կավարտվի, որտեւ երկրորդ փուլն էլ արդեն իրականացվում է եւ բայց դա պետության պարտավորությունը այդ ընտանիքների նկատմամբ, ասենք իմ նկատմամբ պետությունը պարտավորությունն ունի միայն տեղեկացնել, որ այսպիսի բան կա, դու քո հարցերը լուծի, որտեւ ասենք ես միջին խավի ընտանիք եմ եւ եթե ես իմ հարցերը չեմ լուծել, այսինքն չեմ գնել դեկոդեր, չեմ գնել այդ հեռուստացույց եւ այլն, դա արդեն իմ խնդիրն է, ինքը դրա հետ գործ չունի, կարող է ցանկացած ժամանակ անջատել իր պարտավորությունները կատարելուց հետո, բայց պետությունը ունի նաեւ երրորդ պարտավորություն, պետությունը ունի օրենսդրական փոփոխությունների պարտավորություն, որպեսզի օրենքով ապահովվի դրա անցնցում-անցումը, որպեսզի այդ դրա հետևանքով չփակվեն այսօրվա դրության մոտորապես 10 հեռուստաընկերություն, որոնք հիմնականում մարզային հեռարձակում են իրականացնում կամ տեղական հեռարձակում են իրականացնում։ Այս պարտավորությունը պետությունը չի կատարել, ավելին 2015 թվականի դեկտեմբերի 18-ին ընդունել է հեռուստատեսության ռադիոյի մասին օրենքում փոփոխությունների մի օրենք, փոփոխությունների մասին մի օրենք, որը մեր գնահատմամբ քայլ հետ է եւ տանում է, եւ եթե այդ շարունակի գործել, եթե մենք չկարողանանք անցկացնել այն փոփոխությունները, որը մենք ենք առաջարկում իրենց, դա տանելու է տեղական հեռուստաընկերությունների դանդաղ մահվան։ Ցավոք, փոփոխությունների մասին ասված, որ նոր ասված, որ հաստորեն ցանկացած պահի կարելի անջատել անալոգային հեռարձակումը, հաստորեն իսկապես տեխնիկապես պատրաստված է ամեն ինչ, բայց ինչու չի անջատվում, որովհետև դեռ այդ ապակոդավորող սարքի հետ չի բաժանված, կարծում եմ, որ դրանից հետո արդեն երբ անալոգայինը սկսեն անջատել, այդ ցավոտ հարցերը էլ ավելի իրենց մասին կհիշեցնեմ։ Հիմա առաջարկում եմ դիտենք տեսանյութ, որը պատրաստել ենք, տեսնենք թե որքանով է գոնե մեր տարածաշրջանի բնակչությունը, անապահով բնակչությունը ապահովված դեկոդերներով եւ արդեն կարող ենք անցում կատարել թվային հեռուստատեսության, համեցեք տեսանյութը։ Հեռուստահեռարձակման անալոգային համակարգը չի ապահովում արդի պահանջները հեռուստալիքների քանակի զանազանության ու որակի առումով, տեղեկատվական միջոցների ազատության եւ տեղեկատվության հասանելիության իրավունքի իրացման ամենաարդյունավետ միջոցը թվային տեխնոլոգիաների կիրառումն է, ասում են մասնագետները։ Հեռարձակման թվայնացման գործընթացը տեղի ունենում ողջ աշխարհում։ Հայաստանում եւ ընդհանրապես աշխարհում թվայնացման անհրաժեշտությունը բխում է նաեւ միջազգային իրավական պարտավորություններից, քանի որ աշխարհի գրեթե բոլոր պետություններն անդամակցում են հեռահաղորդակցության միջազգային միությանը։ Հեռուստատեսության թվայնացման գործընթացն իրականացնում են պետությունների կառավարությունները, ընդունելով թվայնացման ծրագրեր և սահմանելով թվայնի անցման ժամանակացույց։ Ըստ մասնագիտական որոշ գնահատականների, թվային հեռուստատեսությունը 6 անգամ արդյունավետ է անալոգայինի համեմատ։ Թվայնացման գործընթացը սակայն պահանջում է ներդրման զգալի ծախսեր, այդ թվում նաև որոշ ծախսեր բնակչության կողմից ապահովելու իրենց հեռուստացույցները թվային ընդունիչներով։ Հնարավորություն չունենք 4 անչափահաս ենք պահում տանը, հաշման դամ տղաս, մենք էլ ի վիճակի չենք կարող չափել։ Շատ կուզեի ունենայինք, բայց չգիտեմ, հաջողություն կունենանք, թե որ գոնե ունենանք էլ, ինչ որ մի բան ավելի շատ երեխեք, 2 դպրոցական ունենք անչափահաս, բայց բացարձակ մեր հեռուստացույցը գյուղի ապրող են,
կենտրոնալիքն է ցույց տալի, մեկ է ռուսական, ուրիշ ոչ մալիք չունենք, որ կարան շատ բաներ հեռուստացույցից օգտվեն երեխեքը։ Կառավարության որոշմամբ հեռուստատեսային թվային կցորդները անապահով ընտանիքներին բաշխում են սոցիալական ապահովության գործակալությունների միջոցով, չնայած որ պետությունը հոգում է անապահով ընտանիքների ծախսը այս մասով, սակայն ոչ բոլորն են այսօր կարողանում օգտվել թվային հեռուստատեսությունից։ Լադրան չենք ասել։ Ինչ որ կային ենք նայում, լուրերը հիմնականում։ Քանի ալիք ենք նայում այդպես։ Երկու։ Բա չեք մտածում ձեր բերեք, թե թանկ է։ Հնարավորություն չկա։ Որական պամած եղանակներին չի լավները, մանձրև եղանակներին չի լավները, իսկ հնենց լավա ոչ։ Իսկ վաղուցեք ձեր բերեք թվային սարքը։ Մի քանի ամիս։ Ստացել են։ Մենք նպաստառու ենք, մեզ տվել են։ Առանց դրա երևի մենակ Հայաստան ենք նայում, կենտրոն ենք նայում, մեկ-մեկ ֆորտունա ենք նայում, ասենք որ փչում էին։ Լավ, շատ նորմալ։ Այս ժամանակ ասենք որ անձրևներն շատ ժամանակ չենք կարողանում ինչ որ բան նայենք, իսկ մի ազատ նայում ենք, ամեն ինչ նորմալ է։ Շնորհակալ ենք, լավ ծառայություն է։ Թվային եք նայում հեռուստատեսությունը, թե անալոգային այս սարքերից ունեք։ Ունենք թվային։ Որտեղից եք գնել եք, թե Երևանից, տոնավաճառից, ընդդեղից բերել են, գնել ենք։ Այսինքն պետությունը ձեզ չի հարկացնում։ Չէ, ի՞նչ են հատկացնում, որ հատկացնեն այդ էլ։ Սարք ձեր չեք ներկայացնում։ Ոչ, հեռուստացություն էր նման ֆունկցիա։ Հա, այսինքն դες քանի ալիք են ներառված։ Մոտավորապես 7 ունեն։ Բոլորն էլ համարյա ունեն, ու մի քիչ է հնարավոր է, բայց ունեն։ Հետ չեն մնացել։ Չունենք հիմի, չգիտեմ էլ երբ կարան կառնեն, չեմ կարող։ Թումանյանի սոցիալական ապահովության գործակալության կողմից ծրագրի առաջին փուլում սոցիալապես անապահով ընտանիքներին բաշխվել է 889 հեռուստատեսային կցորդ։ Այն ժամանակ առաջին բաշխման փուլով նախատեսվեց անապահության գնահատման համակարգում հաշվառված և 34.6 և ավելի անապահության միավորներով ընտանիքներին, որոնց թիվը մեր մոտ կազմել է 889։ Բաշխումը մենք առաջ փուլի կատարել ենք այս տարվա փետրվար ամսին, այդ ընտանիքները բոլորը ստացել են։ Թումանյանի տարածաշրջանում հեռուստատեսային թվային կցորդների երկրորդ փուլի բաշխումը սկսվել է այս տարվա հունիսին։ Նախատեսված էր այս ձևաչափով, ուրեմն անապահության գնահատման համակարգում հաշվառված և 30.85 և ավելի անապահության միավորներով նպաստառու ընտանիքներին միայնակ կենսաթոշակառուներին, միայնակ ասելով մենակ ապրող կենսաթոշակառուները, որոնց հետ աշխատունակ չափահաս անձինք չկային։ Եվ ամենակարևորը այս փուլում նախատեսվել էր նաև այդ ծոտները տրամադրել Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանության ժամանակ զոհված զինվորական ծառայողների ընտանիքներին, որոնց թիվը մեզանում 51 էր։ Երկրորդ փուլում ընդհանուր առմամբ Թումանյանի տարածաշրջանում բաշխվել է հեռուստատեսային 1017 թվային կցորդ։ Մոտ շուրջ 2000 ընտանիք համարյաթե մեր տարածաշրջանում այդ կցորդները ստացան։ Հաստատ դեկոդերների բաշխման գործընթացը կարծես թե ավարտվում է համենայն դեպս Թումանյանում։ Ունեք տեղեկատվություն, թե հանրապետությունում այս ձեր ասած 108,000 ընտանիքներից քանիսն են արդեն ստացել դեկոդերներ։ Իսկապես գործընթացը դեռ շարունակվում է և ի սկզբանե կառավարությունը չգիտես ինչի որոշել էր, որ պետք է ձեռք բերվի 48,733 ուրեմն դեկոդեր, որից որ 2,000-ը պետք է ուղարկվեր Լեռնային Ղարաբաղ և 46,000-ը պետք է մնար, և միայն լրագրական կազմակերպությունների, այլ հասարակական կազմակերպությունների քննադատությունից և հորդորներից հետո որոշեցին ևս 61,000 ներկրել։ Հիմա փաստորեն այդ առաջի փուլը իսկապես ամբողջ հանրապետությունով մեկ, բայց շատ սահմանափակ փաստորեն քանակով բաժանվեց և հասկացան նաև կառավարությունում, որ դա խիստ քիչ է և այն մնացած 61,000-ը արդեն ներկրված է Հայաստան, սկզբից 35,000 բերեցին, հետո 8,000, մոտավորապես մեկ շաբաթ առաջ վերջի խմբակ քանակն է մտել և բաժանվում է, և պլանավորված է, որ
օգոստոսի վերջից արդեն կվերջացնեն այդ բաժանելը եւ անալոգայինը կսկսեն անջատել։ Ընդ որում նախատեսվում է հյուսիսային շրջաններից սկսել անջատումները, համենայն դեպս որտեղ որ այս երրորդ խմբականակը, երկրորդ եւ երրորդ խմբականակը բաժանվի, արդեն կամաց-կամաց սկսելու են անջատել եւ այստեղ արդեն հարց է ծագում, իսկ ինչպես պետք է գոյատևեն այն հեռուստաընկերությունները, որոնք որ մնացել են անալոգային, եւ ըստ օրենքի պարոն Հարությունյանի հիշատակած դեկտեմբերի 18-ի 2015 թվականի դեկտեմբերի 18-ի օրենքի, նրանք իրավունք ունեն շարունակել աշխատել, մինչեւ որ մասնավոր ուրեմն մուլտիպլեքսները լինեն, մինչեւ որ կամ նոր մրցույթներ հայտարարվեն եւ այլն։ Մուլտիպլեքսները մենք բացատրենք, այո, թե ինչ է դա, նույն հաճախականությունների համար վրա բազմաթիվ հեռուստաընկերությունների ծրագրերի խտացած հեռարձակումն է։ Եթե ասենք առաջ մեկ հեռուստաընկերությունը մեկ հաճախականության վրա էր հեռարձակում իր ծրագրերը, ապա հիմա այդ հաճախականության վրա կարելի է բազմաթիվ հեռուստաընկերությունների ծրագրերը հեռարձակել։ Հիմա տեխնիկական հնարավորությունները թվայնացման պարագայում շատ ավելի ընդլայնվում են, գրեթե դառնում են անսահմանափակ, բայց մեզանում մենք նկատում ենք, որ որոշ հեռուստաընկերություններ կարող են այնքան նեղ վիճակում տեխնիկապես այդ թվում նաև հայտնվել, որ դադարեն ասենք գործնայությունը։ Իհարկե այս առումով անհրաժեշտ է և օրենսդրական փոփոխություններ կատարել, և իհարկե այստեղ որոշ քաղաքական լուծումներ են պետք։ Ես նույնիսկ ասեի հակառակը, սկզբից քաղաքական լուծումներ են պետք, որոշումներ է պետք ասել, և դրանից հետո օրենսդրական փոփոխություններ, որովհետև կրկնում եմ, տեխնիկական հնարավորությունները թույլ են տալիս, որպեսզի նույն լորու մարզում գործեն բազմաթիվ, գոնե եղածները շարունակեն գործել, և այսպիսի հաղորդումներ մենք բոլոր մարզերում ենք անցկացնում, իսկ լորու մարզում սա երկրորդն է, առաջինը մենք լորի TV-ում ենք անցկացրել, և այնտեղ սյուժեյում տեսնում ենք, թե ինչպես լորեցիները ասում էին, վարադորցիները ասում էին, որ մենք կաբելայինով ենք օգտվում, կամ եթե նույնիսկ ուրեմն արբանյակայինով ենք օգտվում, ասում, բայց մեր սիրած հեռուստաընկերությունը, որը որ մեր քաղաքի լուրերն է տալիս, մեր համար խնդիր է, չենք կարողանում բռնել կամ չենք կարողանում օգտվել, և եթե դա պակաս է, մենք պակաս ենք զգում ինֆորմացիայի նաև։ Այսինքն մարզային հեռուստաընկերությունները, քաղաքային դրանք լինեն, համայնքային լինեն և այլն, մարզերում գործող այդ հեռուստաընկերությունները ձևավորվել են, ուրեմն իրենց լսարանը, և չի կարելի նրանց զրկել այդ հնարավորությունից։ Եթե իշխանությունը ունենա քաղաքական կանգ, մարզային հեռուստաընկերությունը կարող են դեռ երկար տարիներ ապրել և ես տեղեկացնեմ ուղղակի, որ 3 լրագրողական կազմակերպություններ, մեդիա նախաձեռնությունների կենտրոնը, Երևանի Մամուլի Ակումբը և Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեն նոր օրինագիծ են մշակել հենց այդ հարցերը լուծելու, առաջին հերթին այդ հարցերը լուծելու համար, չնայած մենք այդ հարցերով արդեն տասնյակ տարիներ ենք զբաղվում և ավելի ծավալուն օրինագծեր ենք պատրաստել, բայց հիմա սա այնքան հրատապ է, որ մենք նախատեսել ենք դա այս ուրեմն դրամատիկ օրերը, երբ որ անցնեն, տանենք ազգային ժողով, ներկայացնենք բոլոր ֆրակցիաներին, և միգուցե բարձրաստիճան պաշտոնյաների հետ հանդիպում ունենանք և բացատրենք այդ իրավիճակը, որ այստեղ շատ արագ և էֆեկտիվ լուծումներ են պետք, և քաղաքական որոշում կայացնելուց հետո նաև այդ օրենսդրական փոփոխություններն շատ կարևոր լինելու, որովհետև այն հեռուստաընկերությունները, որոնք արդեն կայացել են շուտ վարից և ունեն իրենց կայուն լսարանը, պետք է շարունակեն աշխատանքը։ Հա, խոսքը օրենքի փոփոխությունների մասին է, որպեսզի հեռուստադիտողի համար պարզ լինի։ Օրենքը, ես հիշատակեցի, 2015 թվականի դեկտեմբերի 18-ի օրենքը, այնպեսի մի կառուցվածք են մշակել, որ ասենք անալոգայինով հեռարձակվող տեղական կայանները գործելու են մինչև մասնավոր մուլտիպլեքսորի մուտքը, արդեն բացատրեցինք մուլտիպլեքսը ինչը, որովհետև մնացածը, որոնք ստացել են թվային լիցենզիա 2010 թվականին, գնում են այսպես կոչված թվային հեռարձակման հանրային ցանցով, ասենք 9 ալիք գալիս են մարզեր, 18 ալիք Երևանում են նայում և Արարատյան դաշտում, քանի որ այնտեղ հնարավորությունները կա, մյուսները պետք է մտնեն մասնավոր մուլտիպլեքսի ցանց և դարձյալ եթերով մարդիկ ստանան դա,
հա, եթե լինի այդ մասնավոր մուլտիպլեքսները, բայց 2018 թվականի օրենքը ամսի համանապակումներ է դրել, որ հիմա օրինակ մուլտիպլեքսորի մրցույթ է հայտարարված եւ ինչքան մենք տեղյակ ենք, կարծես թե բան հայտեր չկան կամ մրցույթը չի կայանում մասնավոր մուլտիպլեքսի պայմանները ինչպես է դա ստեղծվում, օրինակ օրենքում գրված է, որ դա պետք է լինի մի ամբողջ հանրապետության տարածք ընդգրկող, որը անարդյունավետ է Հայաստանի նման երկրներում, օրինակ Հարևան Վրաստանում փոքր մուլտիպլեքսորներ են, փոքր, ասենք, տեղական կայանները, իրենք ինքը դառնում է մուլտիպլեքսոր, ինքը տանում է իր ալիքը եւ տանում է կողքից ուրիշ ալիքներ տալիս հանդիսատեսին եւ ինքն է գոյատևում եւ իր բիզնեսն է զարգանում։ Մեր առաջարկները հանգում են դրան, որպեսզի փոխենք օրենքում ամսի փոփոխություն անենք, որ տեղական կայանները կարողանան իրենք էլ դառնան մուլտիպլեքսոր եւ իրենք էլ կարողանան մուլտիպլեքսը շարտասեն։ Եվ երկրորդ օրենքի գլխավոր թերությունը, որ նույնիսկ մասնավոր մուլտիպլեքսում ընդգրկվելու համար ինքը դարձյալ իրավունքը տվել է հեռուստատեսության ռադիոյի ազգային հանձնաժողովին, որը պիտի մրցույթներ հայտարարի լիցենզավորի նույն ձևով, ինչ ձևով, որ լիցենզավորվեցին 2010 թվականին թվային հեռարձակման կայանները, հետո այդ լիցենզիայի հիման վրա ինքն էլ առաջարկի մասնավոր մուլտիպլեքսորին, որ մտնի այնտեղ, այսինքն այնպիսի, այսպես ասած, պատնեշներ է ստեղծած, որ հանկարծ որևէ անցանկալի անձ չհայտնվի մասնավոր մուլտիպլեքսում, էլի։ Մեր առաջարկած տարբերակը այն է, որ գործող հեռուստաընկերությունները ավտոմատ կերպով ստանում են թվային հեռարձակման լիցենզիա եւ միանգամից մտնում են մասնավոր մուլտիպլեքսի մեջ եւ հնարավորություն է տրվում տեղական կայաններին, այսինքն տեղում, համայնքում, մարզում, մեկ քաղաքի տարածքում մասնավոր մուլտիպլեքս ստեղծել։ Այնուամենայնիվ հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովը պետք է լիցենզիան տրամադրի։ Մուլտիպլեքսորին թող տրամադրի լիցենզիան, հա, մուլտիպլեքսորի լիցենզիա տրամադրի, որի պայմաններն էլ այդքան էլ ու մի խոսքով ընդեղ օրենքում չխորանամ օրենքի մանրամասների մեջ, որը նույնպես այնց հաջող ձևակերպումներ չունի։ Եթե շատ պարզ ուղղակի ասենք, ավելի պարզեցնենք, մենք համարում ենք, որ պետք է ասենք լոռու մարզում գործող հեռուստաընկերությունները հնարավորություն ունենան իրենք դառնան նաև մուլտիպլեքս եւ թվային լիցենզիայով շարունակեն գործել։ Այնուամենայնիվ դա որոշակի գումար է կպահանջի, արդյոք այդ գումարը այնքան մեծ չէ, որ մարզային հեռուստաընկերությունները կարողանան այս պրոցեսին մասնակցել։ Տերին հարց է, առհասարակ միֆ է ստեղծված, որ դա շատ թանկ հաճույք է, այնքան ժամանակ, մինչև մեդիա նախաձեռնությունների կենտրոնը եւ Երևանի ՀՀԿ Երևանյան գրասենյակը մի շատ հետաքրքիր միջոցառում չկազմակերպեցին, չտարան այստեղից պետական ացանների ներկայացուցիչներին եւ հասարակական կազմակերպություն, ինչպես նաեւ հեռուստաընկերությունների ղեկավարներին մարզային եւ չստաղթացեցին վրացական փորձի հետ, մեր կողքի հանրապետությունը երկրում շատ ավելի արդյունավետ հնարավորություններ են գտել եւ ի վերջո մենք ծաղթացանք, թե ինչ գումարներ են նրանք ծախսել։ Դա ամենևին էլ մեծ գումարներ չեն հեռուստա ոլորտի համար, ես նույնիսկ ասեի, դրանք չնչին գումարներ են եւ մեր հեռուստաընկերությունները մարզերում գործող նույն անկյուն գումարած 3-ը, նույն լորի TV-ին, նույն Միգը կարող են այդ գումարները հայթայթել եւ շարունակել իրենց գործունեությունը։ Գուցե դուք պատմեք այդ տարբերությունների մասին Հարևան երկրի եւ ինչներ այնտեղ ավելի լավ։ Ես կամաց փորձեմ մոտենալ այդ հարցին եւ պատմել, թե ինչու՞ է տարբերությունը եւ ինչի համար ենք մենք փորձել վրացական փորձը բացել ավելի շատ հայկական հեռուստա ոլորտի մասնագետների համար, բայց սկզբից ես ասեմ, որ մի քիչ էլի փորձենք ավելի շատ բացատրել, թե ինչու ենք մենք այս թեմայի մասին խոսում, ինչի համար է պետք ընդհանրապես թվայնացումը սովորական մարդուն, այսինքն ինչ է տալիս։ Առաջինը եւս մեկ անգամ բացատրենք, որ սա ընդհանրապես տեխնիկական, տեխնոլոգիական փոփոխություն է, որը տալիս է ավելի լավ որակ, ապշուտ պետք է տա, այսպես ասենք, ավելի լավ որակ, ավելի շատ հեռուստա ալիքներ եւ ավելի շատ ծառայություն։ Այսինքն խոսքը գնում է նրա մասին, որ նույն հաճախականությամբ մենք կարող ենք ստանալ ավելի շատ ալիքներ եւ այդ ալիքների խտացումը մի հաճախականության վրա է, որ կոչվում է մուլտիպլեքս։ Իսկ մենք մեկ-մեկ պետք է կրկնենք այն տարբեր ձևերով, որպեսզի ավելի հասկանալի դառնա մարդկանց համար եւ օտար բառեր չմնան, որոնք հասկանալի չեն։ Եվ այդ նույն ալիքով, այդ նույն տրանսպորտով կարելի է ստանալ նաեւ այլ ծառայություններ՝ ինտերնետ, հեռախոս, ռադիո, եւ դա իհարկե շատ ավելի
հեշտացնում է, հետաքրքրացնում է և ավելի բարձրացնում է որակ այդ բոլոր ծառայությունների, որոնք կարող են հասնել այդ ճանապարհով ցանկացած ընտանիք, ցանկացած տուն։ Ինչու ենք մենք կարծում, որ սա շատ կարևոր է, որովհետև այնուամենայնիվ այս պրոցեսը կապված է ինֆորմացիա ստանալու հետ։ Եվ ինչու ենք մենք զբաղվում դրանով, կազմակերպությունների, որոնք առաջին հերթին ոչ թե IT ոլորտում են, ոչ թե տեխնոլոգիական զարգացումների ոլորտում են, այլ ինֆորմացիայի մեծ իմաստով, ազատության, ինֆորմացիայի պաշտպանության և մարդու ինֆորմացիա ստանալու իրավունքի պաշտպանության ոլորտում են գործում, այդպես և լրագրության, որը այդ ամբողջ համակարգի մասն է։ Որովհետև մենք համարում ենք, որ այս պրոցեսը ոչ մի դեպքում չպետք է խոչընդոտել ազատ ինֆորմացիայի ստանալու։ Եվ մենք կարծում ենք, որ այդ տարիների ընթացքում այդ խոչընդոտումը ցավոք սրտի տեղություն ունի, այո, որովհետև այն դեպքում, երբ մեր նյութի հերոսները ասում են, որ ես չգիտեմ ինչ ալիք եմ ստանում, քանի ալիք եմ ստանում, մեկը կարողանում է այդ կծուտը տեղադրել, մյուսը չունի, մյուսը գումար չունի, երրորդը ստացել է, չորրորդը չի ստացել, չնայած հինգերորդը ստացել ու վաճառել է, այդպիսի պրոբլեմ էլ մենք ունենք, ունեինք գիտեմ և այստեղ և Վրաստանում, այսինքն նշանակում է, որ այն ինֆորմացիան, որը մարդիկ ստանում էին և նրանք սովոր էին, իրենց այլևս միգուցե հասանելի չի։ Եվ մինչև այդ իրավունքը ամբողջովին իմ վերականգնվի, ցավոք սրտի մենք պետք է անցնենք ինչ-որ ճանապարհ, և այդ ճանապարհը, ինչպես իմ գործընկերները ասացին, բաղկացած է, ասենք, իրավական մասից, բաղկացած է սոցիալական մասից, տեղեկատվական մասից և արդեն ասացին տեխնոլոգիական մասից։ Ինչու մենք որոշեցինք գնալ Վրաստան, որովհետև գիտեինք իհարկե մեր գործընկերներից, քանի որ կապերը տարիներ շարունակ կան, որ այդ ամբողջ գործընթացը եղել է այնտեղ մեր հարևան երկրում, որը հատկապես ձեզ է շատ մոտիկ, ոչ այդքան ցավոտ օգտագործելու էլ է այն բառը, որից մենք այսօր սկսեցինք մեր զրույցը, ոչ այնքան ցավոտ է եղել տարբեր պատճառներով, առաջին հերթին իհարկե, որովհետև կար բավականին լավ երկխոսություն քաղաքացիական հասարակության և կառավարության միջև։ Դրա համար շատ պատճառներ կային, ես հիմա չեմ ուզում Վրաստանի քաղաքական իրավիճակի մասին երկար խոսել, բայց պարզեցնելով այդ պատճառները ասեմ, որ ուղղակի մի ժամանակաշրջան էր, երբ երկու կողմերն էլ հետաքրքրված էին այդ երկխոսության և համագործակցության միջև։ Այդ իմաստով միգուցե հեռուստաընկերությունների բախտը բերեց, բայց այնուամենայնիվ այդ պրոցեսը բավականին տրամաբանական շարունակվում է նաև այսօր։ Որն էին հիմքերը այս պրոցեսի Վրաստանում։ Ոչ մի հեռուստաընկերություն, որը գոյություն ունի և որ ունի լիցենզիա անալոգային համակարգում, չպիտի կորցներ այդ հնարավորությունը թվային համակարգում։ Այսինքն, ոչ մի հեռուստաընկերություն ի տարբերություն Հայաստանի ճգնաժամի մեջով չանցավ և չփակվեց։ Երկրորդ բաղադրիչը այդ ամբողջ պրոցեսի, որը էլի շատ կարևոր էր, մենք խոսում էինք նրա մասին, որ կա տեխնիկական, տեխնոլոգիական բաղադրիչ այստեղ և բովանդակային։ Այսինքն, հեռարձակողը, հեռուստատեսությունը, էլի պարզեցնելով հարցը, բաժանվում է երկու մասի։ Նա ունի տեխնիկական ճանապարհ, որպեսզի հասնի մարդուն, և բովանդակություն, որը այդ տեխնիկական տրանսպորտի մեջ պետք է տեղավորի։ Եվ մենք անընդհատ խոսում ենք նրա մասին, որ բովանդակություն ստեղծելու համար այլևս թույլտվություն, այսինքն լիցենզիա, պետք չի։ Պետք է լիցենզիա միայն նրա համար, որպեսզի տեխնիկապես մենք կարողանանք հասցնել դա ցանկացած ընտանիք։ Եվ Վրաստանում այդ պարզեցված լիցենզիան, այսինքն թույլ տալ բովանդակությունը առանց որևէ պաշտոնական փաստաթղթի ստեղծվի և հասնի մարդուն, այդ ամենը արվեց, այսինքն օրենսդրական նաև բաղադրիչը այստեղ լուծված էր և հեռուստաընկերությունները բովանդակություն ստեղծելու և տարածելու համար այլևս լիցենզիայի կարիք չունեին։ Այն դեպքում, երբ որ ներողություն, այդ գաղափարը մենք 5 տարի է առաջարկում ենք պետության, այդ նույն գաղափարը 5 տարի է մենք տարբեր օրենսդրական նախաձեռնություններով առաջարկում ենք, այստեղ չեն լսում, Վրաստանում լսել և կներես։ Եվ երրորդ չէ, շատ տեղիների հարկ է այդ ամենը, որովհետև մենք շատ-շատ ենք խոսում, բայց մինչև այսօր չի ընդունվում։
Ռումբուն, որովհետև ըստ երևույթին քաղաքական իրավիճակն է այլը եւ ընկալումներն են տարբեր այն բոլոր ինստիտուտների, որոնք պատասխանատու են այս ոլորտի համար եւ վերջին բաղադրիչի մասին ասեմ, եւ սրանով երևի ավարտենք Վրաստանի մասին խոսելը, չնայած շատ հետաքրքիր փորձ էր, մեզ համար շատ հետաքրքիր, կարծում եմ նաեւ մեր գործընկերների համար, ում մենք հրավիրել ենք մեզ հետ մասնակցել այս այցին, շատ հետաքրքիր էր այս ամբողջ հանդիպումները։ Վերջին բաղադրիչը դա սոցիալական եւ տեղեկատվական բաղադրիչի մասին խոսենք, նրանք էլ շատ ավելի լավ լուծված էին, ես կասեի, որ համեմատած Հայաստանի հետ կարող եմ նույնիսկ ասել, որ փայլուն ձևի տեղեկատվական բաղադրիչներ լուծած, որովհետեւ բազմաթիվ գործողություններ էին կատարվել ինֆորմացիան տարածելու համար եւ տեղերում հանդիպումներ եւ տարբեր տեսանյութեր, որոնք տարածվում էին եւ կայք, որտեղ հարց պատասխաններ էին եւ բավականին շատ մարդիկ արդեն կարողանում էին հասկանալ, թե ինչ է իրան սպասվում, այսինքն երբ անջատվի այդ անալոգային կոճակը եւ միացվի թվայինը, ինչ է լինելու իրենց արկղի հետ, այս տանը դրած, այս էլեկտրոնային արկղի հետ, և շատ ավելի մեծ քանակի կցուտներ էին բաժանվել անվճար, տարբեր անապահով մի քանի խավի, այսինքն այդ շերտին շատ ավելի մեծ է, քան թե Հայաստանում, նույնիսկ հաշվի առնելով ասեն, ոչ շատ մեծ տարբերությունը բնակչության։ Այսքան է երևի։ Ինչն է պատճառը, մենք շատ հաճախ մեր հարևան երկրի հետ համեմատում ենք տարբեր ոլորտներում, և հենց ձեր պատմածը նույնպես վկայում է, որ այս ոլորտում էլ ունենք որոշակի հետ քայլ Վրաստանի հետ համեմատ, որն է պատճառը, ճիշտ են սկսել գործընթացը դրա, և դա է պատճառը, որ այսօր արդեն նրանք ունեն արդեն կայացած թվային հեռուստատեսություն, ինչն է տարբերությունը մեր ու Վրաստանի հետ կապված։ Իհարկե չմտածենք, որ խնդիրներ չեն եղել Վրաստանում, այնտեղ էլ բավականին շատ պայքարեցին և հասարակական սեկտոր ներկայացուցիչները և իրենց միացած հեռուստաընկերությունները, որպեսզի կարող այս գործընթացը ճիշտ ուղով տանեն, որովհետև սկզբում էլի թվում էր, որ սխալ ճանապարհով կարող են գնալ, բայց առաջի պատճառը ասացի, որովհետև կար նոր եկած իշխանություն, որը բավականին մեծ ցանկություն ուներ քաղաքացիական հասարակության հետ, որի մասն է կազմում իհարկե լրատվական դաշտային հեռուստաընկերությունները, համագործակցել, և կա քաղաքական կամք, այն ինչի մասին մենք բավականին հաճախ խոսում ենք։ Սրա հետևանքով այս պրոցեսը համարյա չքաղաքականացվեց Վրաստանում, սա ուղղակի դարձավ ինչ-որ մի գործընթաց, որի մեջ պետք է անցնենք, սա բարեփոխում էր, որի պատասխանատվությունը մեր երկրները ստանձնել են եվրոպական այս համակարգում, չեմ ուզում շատ ավելի խորը գնամ, թե ում առջև և այլն, բայց մենք պետք է փոխվեինք, որովհետև հակառակ դեպքում մեր երկրի անվտանգությունը և բոլոր մեր երկրների անվտանգությունը, տեղեկատվական անվտանգությունը, որը հեռարձակման ոլորտի հետ է կապված, խոցելի է դառնում։ Եվ սա անհրաժեշտ էր, այսինքն մենք չենք կարող սրանից դուրս մնալ, այս անվտանգությունը հայ-ադրբեջանական կոնֆլիկտի տեսանկյունից, ոչ, չի գնում ընդհանրապես հայ-ադրբեջանական, հայ-թուրքական, խոսքը գնում է ցանկացած երկրի այս ամբողջ համակարգի, այդ թվում տեղեկատվական և հեռարձակման համակարգի, որովհետև խոցելի չլինել, խոցելի չլինել, քո չորս կողմը թվային են, դու մնացել ես անալոգային մի հատ կղզի, դու դառնաս խոցելի, օգտագործես բոլոր հնարավորությունները, հաջախականությունների համակարգ, բան եւ այլ, ցայլ մի բարդ այլ թեմա է, չեմ ուզում որ մենք այս դրա մեջ շատ խորը գնանք, եւ պետք է ասեմ, որ քաղաքացիական հասարակությունը բավականին ուժեղ գտնվեց, հերոստանկերությունները միասին կանգնեցին եւ չմասնակցեցին, իրենք մինչև վերջ կարողացան էլ այս պրոցեսի մաս դառնալ, միգուցե ոչ շատ ակտիվ, բայց ամենայն դեպս իրանք այդ պրոցեսի մեջ էին, և իհարկե կարևոր է նաև, որ տեսնելով այս միաբանությունը ինչ-որի մաստով հասարակության, այս երկխոսության արկայությունը, նաև տարբեր դոնորներ կարողացան ֆինանսավորել այս պրոցեսը, այն իհարկե շատ կարևոր է։ Ես միգուցե մի քիչ նույնիսկ խստացնեմ գնահատականները, գիտեք, մենք Վրաստանում տեսանք, որ այնտեղ պետական կառույցները, որոնք որ զբաղվում են դրանով և համագործակցում են քաղաքացիական հասարակության կառույցների հետ կամ մեկը մյուսի հետ, ամեն ինչ արվում էր և քայլերը արվում էին այն նպատակով, որպեսզի այդ ոլորտը զարգանա,
Հիմա մենք Հայաստանում նկատում ենք, որ մասնավոր մուլտիպլեքսի այդ ոլորտում, այսինքն այդ բիզնեսի ոլորտում, մենք տեսնում ենք, որ օրենքներ գրված է ինչ-որ մի խոշոր ձեռնարկատերի համար, որովհետև եթե ինչ-որ մի բան ստեղծվում է ամբողջ Հայաստանի տարածքով և պետք է միակը լինի, դա մոնոպոլ դիրք է ստեղծում, հերթական մոնոպոլ դիրքը, և դա ինչ-որ մի խոշոր ձեռնարկատեր, հաստորեն պետք է դա տերը դինի, եթե դա ստացվի, եթե այդպես էլ շարնակվի և հաջողության պավարտվի։ Ենտեղ փոքր և միջին բիզնեսը զարգացնելով ոլորդն է զարգացնում։ Մենք զարգացնում ենք եվս ինչ-որ մի ոլիգարխի երևի, թե, որի համար այդ օրենսդրական փոփոխությունը մտցված է, և այդ ոլորդը ինչ-որ մեկը նորից այսպես կրեցնի իր ձեռքը։ Մոտեցումների հենց շան գլուխը այստեղ է թաղված։ Այստեղ արդեն ավելորդ է խոսալ բազմազանության մասին, հավասար, ասենք, մրցակցային պայմանների, առհասարակ մրցակցային պայմանների մասին և այլն։ Եվ սա խիստ մտահոգիչ է, նոր ուրեմն բիզնեսի ոլորտ է բացվում, և մի կողմից կառավարությունը հրճակում է, որ մենք զարգենք տալու փոքր և միջին բիզնեսի զարգացմանը, և սահմանափակելու ենք մոնոպոլիաների հնարավորությունները, պայքարելու ենք միգուցե դրանց դեմ, մյուս կողմից ստեղծում են նոր ոլորտ, և այդտեղ կրկին մոնոպոլիզացիա է ստեղծվում, իսկ խոսքի ազատության համար, առհասարակ լրատվամիջոցների բազմազանության համար դա շատ լուրջ խնդիր է, էլ չեմ ասում նաև զուտ տնտեսական մրցակցության առումով։ Եվ այստեղ ուղղակի անհրաժեշտ է, որպեսի որոշում կայացնողները իսկապես քաղաքականության փոփոխություն իրականացնեն, իսկ այն ինչ որ արել էին մեր վրացի գործընկերները, շատ ճիշտ նկատեցին գործընկերները, մենք 2010 թվականից, մինիմում 10 թվականից բարձրացնում ենք և առաջարկությունների տեսքով ներկայացնում ենք։ Տարբերությունը Հայաստանի և Վրաստանի կարանում էր նրանում, որ ընդեղ այդ առաջարկությունները ընդունվում էին, իսկ այստեղ ուղղակի կամ անտեսվում էին, կամ ասում էին, որ շատ հեղափոխական մոտեցում ա ոլորտին, և չի կարելի թույլ տալ, որ ամեն ոք ստեղծի հեռուստաընկերություն, իսկ դա ամենևին էլ այդպես չի, ես այդ գնահատականին պատասխանում եմ սովորաբար հետևյալ փաստարկով, որ ամեն մեկը յուրաքանչյուր ոք Հայաստանում իրավունք ունի պարելու, բայց ոչ մեկը չի բարձրանում, այսինքն բարձրանում են բերմ միայն պրոֆեսիոնալները։ Դե հեռուստաընկերության ոլորտում էլ մրցակցությանը չդիմանալու հետևանքով արդեն կարող է կարող հեռուստաընկերությունը արդեն գոյություն չունենալ։ Ես կուզենայի անդրադառնանք որակին, որովհետև տեսանյութում շատերը խոսում էին, որ Անձրևոտ և Համբամած եղանակներին որակական խնդիրներ են ունենում։ Արդյոք դրա պատճառը այն է, որ այդ դեկոդերները չինական արտադրության են, չէ՞, բաժանվել ընտանիքներին, դա է պատճառը, թե դուք ուսումնասիրել եք և գիտեք։ Սովորաբար մեր այսպիսի հաղորդումներին նաև մասնակցում էր Հայաստանի հեռուստատեսային և ռադիոհաղորդիչ ցանց փակ բաժնետիրական ընկերության ներկայացուցիչը, որը որ նմանատիպ հարցերին պատասխանում էր, ուղղակի այս անգամ ինքը չկարողացավ գալ, բայց ես տեղեկացնեմ մեր հեռուստադիտողներին, որ գոյություն ունի այդ փակ բաժնետիրական ընկերության կայքը 3wtna.am, կարծում եմ, որ էկրանին կարող են մեր հեռուստադիտողները տեսել, համենայն դեպս ինձ տեխնիկական անձնակազմը խոստվեց, որ կդնի էկրանին, հա, և կա այնտեղ տեղեկատու հեռախոս 010-65-37-87, որով որ կարող են իրենց հարցերը ճշտել, ասենք, եթե տեխնիկական որևէ խնդիր է առաջանում այդ դեկոդերների կիրառման ընթացքում, կամ առհասարակ որևէ բարդության են մարդիկ հանդիպում միացումների օգտագործման ժամանակ, կարող են դիմել և ստանալ կոնսուլտացիան։ Առհասարակ այդ կայքում նաև հաճախ տրվող հարցեր կան, և որոշ հարցերի պատասխանը այնտեղ կարող են իրեն գտնել, ես այսքանով կարող եմ կոմպենսացնել այդ մասնակցությունը, գետի բացակայությունը այսօր, և ուղղակի խորհուրդ կտամ, որ
այդպես իրանց միջոցով այդ հարցերը նաև լուծվի։ Բայց դա դեկոդերների պրոբլեմը չի ամեն դեպքում, այլ այն եղանակի հետ կապված, դա ավելի շատ հաղորդակների հետ կապված հարցեր կա։ Դեկոդերներին այնուամենայնիվ անդրադառնալով գիտեմ, որ կա երկու երկրի արտադրության, չինական եւ ռուսական, եւ շատ բնակիչներ ինձ էլ հարցրել են մտածելով, որ տեղյակ կլինեմ, արդյոք չինական արտադրության դեկոդերը որևէ վատ ազդեցություն չի ունենա հեռուստացույցի վրա, դուք ինչ կասեք։ Բացարձակապես որևէ բան չեք կարող ասել այդ տեխնիկական խնդիրը։ Ես ուղղակի ասեմ, թե ինչ են արել այդ կազմակերպությունում ներկր այ անապահով ընտանիքների համար ներկրված ապակոդավորող սարքերը նանք չինական են, բայց նախքան ներկրելը, երբ որ այդ հիմնական պարտիան ներկրելուց առաջ վերցվել են եւ այստեղ փորձարկվել են իրենց կողմից, համարվել է, որ դա աշխատող է եւ կարող է ծառայել իր նպատակին, նոր դրանից հետո այդ հիմնական պարտիան առել են։ Դա ես ասում եմ, ինչ որ պաշտոնապես իմ հարցումներին են իրենք պատասխանել։ Ռուսականի հետ ես ասած ես ծանոթ չեմ, բայց ամեն պարագայում ես կարծում եմ, որ մասնագետի հետ խորհրդակցելը ճիշտ կլինի։ Մեզ քիչ ժամանակ եմ մնում, այնուամենայնիվ մի հետաքրքիր հարց, որ կարծում եմ այս օրերին ձեզ էլ շատ հանդիպած կլինի, հիմա ինտերնետի հետ համատեղ հեռուստատեսությունը կարծես թե մի փոքր ճգնաժամ է ապրում, համենայն դեպս միջին տարիքի մարդկանց մոտ շատերն օգտվում են համացանցից, և հեռուստատեսությունների նկատմամբ վերաբերմունքն էլ մարդկանց մոտ ոչ միշտ է, որ դրական է, շատերը նաև կարծում են, որ ազատ չեն, բազմակարծություն չկա, տեղեկատվությունը, որ տրամադրվում է, իրականության այնքան էլ չի համապատասխանում, և նաև վերջին իրադարձությունների ժամանակ, ցույցերի ժամանակ բավականին շատ է խոսվում այս մասին։ Մի հարց, որ հետաքրքրում է կարծես թե բոլորիս, այն հեռուստաընկերությունները, որ հիմա գործում են եւ կան եւ թվայնացված են, մարդիկ ինչպես հասկանան, որոնք են այն հեռուստաընկերությունները, որ համատաբար ազատ են, որ հեռուստաընկերությունն է, խոսքը հեռուստատեսության թափանցիկության մասին է, ում են պատկանում այդ հեռուստաընկերությունները, ինչ խորհուրդ կտաք, ինչպես այս տեղեկատվությունը կարելի է ստանալ։ Եվ որքանով է ձեր կարծիքով նաև սա կարևոր։ Սա շատ կարևոր է իհարկե, առհասարակ խաղի կանոնները, եթե խոսենք խաղի արդար կանոնների մասին, ապա պետք է ասել, որ ցանկացած բիզնեսում, իսկ հեռուստատեսության պարագայում էլ ավելի, որովհետև հեռուստատեսությունը գործ ունի մարդկանց մտքի և սրտի հետ, սեփականության թափանցիկությունը շատ կարևոր հարց է, և կարծում եմ, որ իր լսարանի առաջ լրատվամիջոցը պետք է բավականին բաց լինի, այդ թվում նաև սեփականության առումով, որպեսզի լսարանը իմանա, ում հետ առհասարակ գործ ունի և ինչ կարող է ակնկալել։ Հասկանալի է, որ սեփականատիրոջ, ասենք, կուսակցական պատկանելությունից կամ նրա, չգիտեմ, անցյալից և այլն կարելի է որոշ եզրակացություններ անել, և մեր տիպի երկրներում իհարկե դա ազդեցություն է ունենում հեռուստատեսության քաղաքականության վրա, և կարծում եմ, որ խաղի կանոնները պետք է այդպիսին լինեն, պետք է բավականին թափանցիկ լինի սեփականությունը, այսինքն սեփականատերերին պետք է աուդիտորիան իմանա, և հեռուստաընկերությունը պետք է տեղեկացնի միջառոց այն առաջարկությունները, որոնք որ մենք պատրաստել էինք դեռ մի քանի տարի առաջ, այնտեղ նախատեսվում էր նաև այդ սեփականության թափանցիկության հարցը, ինչը որ հիմա բացակայում է այդ, ուրեմն, օրենքում, գործող օրենքում, բայց մյուս կողմից էլ իհարկե մենք բոլորս գիտենք, որ հեռարձակման ոլորտը առհասարակ գրեթե ամբողջությամբ շատ, այսպես, զգալի վերահսկողության տակ է, և էքստրեմալ պայմաններում այդ վերահսկողությունը էլ ավելի է երևում։ Համենայն դեպս վերջին դրամատիկ իրադարձությունների ժամանակ պահ էր գալիս, երբ հեռուստաընկերությունների ճնշող մեծամասնությունը ավելի շատ ազգային անվտանգության ծառայության և ոստիկանության տրիբունա էին հիշեցնում, քան լրատվամիջոց։ Շատերը ուղղակի միանգամից ու գերազանցապես ենթարկվեցին ազգային անվտանգության ծառայության կոչին հրապարակել միայն պաշտոնական տեղեկատվություն այն պարագայում, երբ որ
արտակարգ իրավիճակ չէր Հայաստանում եւ այս պարագայում նաեւ ես իմ մեկնաբանություններում կոչ էի անում լրատվամիջոցներին զբաղվել իրենց աշխատանքով, ԱԱԾ-ն զբաղվում է իր աշխատանքով, կոչ անելը իր պարտականությունն էլ միգուցե, բայց լրատվամիջոցներն էլ այս պայմաններում եւ երբ արտակարգ իրավիճակ չի մտցված, նրանք պետք է աշխատեն իրենց հունով, այսինքն չբավարարվեն պաշտոնական իրադարձություններով եւ բազմաթիվ աղբյուրներից օգտվեն եւ անպայման ճշտված տեղեկություններ փաստեր հաղորդեն եւ միայն այդ պարագայում կարելի էր համարել, որ լրատվամիջոցը իր առաքելությունը կատարում է։ Ցավոք, շատ հաճախ այդ էքստրեմալ պայմաններում մեր հերարցակող լրատվամիջոցները դրանով չկարողացան, դա չկարողացան ապահովել եւ հասկանալի է, որ լսարանի մի զգալի մաս հույսը դրել էր ամբողջությամբ ինտերնետի վրա եւ եթե ավելի կոնկրետացնենք, մասնարարապես ազատության կայքի վրա, որտեղ որ շուրջօրյա կարելի էր իմանալ, թե ինչ իրադարձություն են տեղ ունենում։ Եթե այսպես աշխատեն, իհարկե աուդիտորիան այլ ավելի գնալու է դեպի ինտերնետ, բայց մյուս կողմից մենք շատ լավ գիտենք, որ Հայաստանում բնակչության 1/3-ը անապահով խավ է, աղքատ է եւ մանավանդ այդ խավի համար եթերային հեռուստատեսությունը մնում է համար 1 ինֆորմացիոն աղբյուրը, բացի դա նաեւ բիջին խավի շատ մաս օգտվում է հեռուստաընկերությունից եւ դա ուղղակի պարտադրում է հեռուստաընկերությունին շատ ավելի լավ աշխատել, բայց դա առաջում չի եղել։ Սա ընդհանուր առմամբ եմ ասում, կոնկրետ ուրեմն անկյուն պլյուս 3-ի մարքի վերաբերում մի հեռուստաընկերություն, որ մենք շատ բարձր ենք գնահատում։ Իրականում ես շատ ուրախ եմ, որ մենք սրանով ենք ավարտում այսօրվա մեր զրույցը, որովհետև ի վերջո ամբողջ ֆինանսման պրոցեսը իմաստ ունի միայն այն դեպքում, եթե հեռուստաընկերությունները ապահովում են հեռուստադիտողին հանգիճանը այն ինֆորմացիայով, որ կարիք ունի մարդ։ Եվ այդ իմաստով երևի այս մենք բոլորս, բոլոր մասնակիցները այս գործընթացի ունենք մեր պատասխանությունները եւ մեր նպատակները։ Մեր նպատակը այս դեպքում ապահովել հեռուստաընկերությունների եթերում լինելը եւ ինֆորմացիայի հասանելիություն։ Դրանով ուղղակի ավելի շատ փորձելով ազդել այս ամբողջ թվայնացման պրոցեսի վրա, հեռուստաընկերությունների պարտականությունը նաև, որպեսզի իրենք ապահովեն ինֆորմացիան, այնպիսի բովանդակություն, որպեսզի մարդը ուզենա սեղմի կոճակը եւ միացնի հեռուստացույցը։ Բայց մարդկանց նաև պարտականությունը նաև, որպեսզի քննադատաբար վերաբերվել այն ամբողջ ինֆորմացիային, որը գալիս է, պահանջել, որպեսզի այդ ինֆորմացիան լինի այնպիսին, որ ինքը ուզենա այդ կոճակը միացնի, եւ ի վերջո լինել բավականին փորձել լինել ժամանակակից եւ խելացի սպառող լուրերի, փորձել համադրել տարբեր աղբյուրներից ստացած այդ ինֆորմացիան եւ ինչ որ չափով կատարել նաեւ լրագրողի դերը, որպեսզի ստուգել այդ ինֆորմացիան եւ հասկանալ միայն այդ ճանապարհով, պահանջի թափանցիկությունը իհարկե, բայց քանի որ միշտ չէ, որ այդ ինֆորմացիան տրվում է, փորձել համադրելով այդ լուրերը, փնտրելով նաեւ եւ փորձելով տարբեր աղբյուրներից նրանք ստանալ եւ իր մեջով անցկացնել, հասկանալ ի վերջո, թե ում պետք է վստահի եւ փորձի ապահովել Հայաստանում հենց այդ լրատվամիջոցների առկայությունը եւ հնարավոր զարգացումը։ Գիտեք, մեր շրջապատում մարդիկ, հատկապես տարեցները եւ ձեր ասած այն մարդիկ, ովքեր չեն կարողանում այլընտրանքային ինֆորմացիա ստանալ, չեն էլ ջանում ֆիլտրել, չեն էլ ջանում գրաքննել եւ քննադատել այն ինֆորմացիան։ Չգրաքննել, գիտեք, այդ բառը չօգտագործենք իրականապատաբարը։ Ինչ միջով անցկացնել։ Քննադատաբար են անում։ Եվ ստանեն այն տեղեկատվությունը, որը տալիս է հեռուստատեսությունը, հավատում են երբեմն։ Ու ես չեմ կարծում, թե ամբողջությամբ հավատում են, բնակությունը փոխվել է մեր այն, դա արդեն չեմ կարծում, թե դա արդեն այն հեռուստադիտողն է կամ այն ընթերցողն է, որ
իմ ջահելության տարիներին ասում էին թերթում գրվածա կամ հեռուստացույցով ասել են, ուրեմն վերջ Վերինացյանի ճշմարտությունը։ Կարծում եմ սովորել են քննադատաբար մոտենալ։ Հիմա մեկտեղ ասում են ինտերնետում գրածա։ Ձեզ համար անընդունելի բովանդակության դեմ դուք ունեք պայքարի միայն մի ձև, դա հեռակառավարման վահանակն է, որին բուն գրաբարով բուլտ են ասում։ Այդ բուլտի կոճակով պարզապես սեղմում ես, փոխում ես ալիքը կամ անջատում ես ընդհանրապես հեռուստացույցը, դա անընդունելի բովանդակության դեմ պայքարի միակ ձևն է, ուրիշ ձև չկա։ Արտասահմանում կա նաև նամակներ գրելու ձևը կարգավորող մարմնին, որ այ կարգավորող մարմիններին իսկապես նամակներ են գրում, գրում են, որպեսզի այստեղ այն լինի, էլի, որ գրես, որ այ տեսեք, այսինչ հեռուստաընկերություն, այսինչ օրերին, ասենք հազարավոր նամակներ գնան, որ ինքը չեր ապահովում բազմազանություն, չեր ապահովում բազմազանություն, կարգավորող մարմինը ստիպված կլինի զբաղվել նա, որովհետև նա բազմազանություն ապահովելու պարտականություն ունի, որովհետև օգտագործում է հանրային ռեսուրսը, եթերը, որը մերն է, բոլորիսն է, իրանը չի։ Այ անդրադառնալով ակտիվ հեռուստադիտողին, ես կուզենայի վերադառնալով մեր բուն թեմային ասել, որ կարծում եմ, որ Ալավերդի հասարակության համար էլ պետք է անտարբեր չլինեն հասարակությունը, երբ որ անկյուն գումարած երեքը ինչ-որ բարդություններ ունենա, և քանի որ ակնկալվում է արդեն օգոստոսի վերջից, որ կամաց-կամաց անալոգային հեռուստա հեռարձակումը պետք է անջատվի, եթե տեխնիկապես անկյուն գումարած երեքը հասանելի չի լինի Ալավերդցիների համար, բազմաթիվ ուղիներ կան, ասենք, պատգամավորների միջոցով պահանջել, որպիսի սիրած հեռուստաալիքը, որը որ տասնյակ տարիներ ապահովել է իրենց տեղական լուրերով, և մի բան, որը որ այլ հեռուստաընկերություն այդ ծավալով չի անի, այդ պարագայում ուղղակի շատ ավելի ակտիվ լիներ, նույն կարգավորող մարմնին նամակներով և տարբեր տեսակի, չգիտեմ, բողոքներով դիմել, և իսկապես, եթե ինքը հանրությունը տեր չի կանգնում իր համար անհրաժեշտ լրատվամիջոցին, լրատվամիջոցը մենակ շատ ավելի դժվարությամբ է հարթում այդ ճանապարհը, ինչքան էլ որ հասարակական կազմակերպությունները և այլն պայքարեն, և այստեղ իսկապես անհրաժեշտ է նաև հանրության ակտիվությունը, և ես կոչ կանեի, որ այդպիսի բարդություններ նկատելուց նրանք ակտիվ լինեն։ Շնորհակալ ենք այս թեմայով խոսելու համար, և կարծում եմ բավականին կարևոր էր և նաև արդյունավետ, բավականին շատ հարցեր իրենց պատասխանները հուսամ ստացան, շնորհակալություն։ Երևակի տաղավարում կհանդիպենք ուրբաթ, հաջողություն։Դիտեք անկյուն գումարած երեք հեռուստաընկերության